Մանուկյան Համլետ աշխարհի չեմպիոն գիմնաստիկա։ Դիմավորում ենք մեր շատ սիրելի Ստեփան Մարգարյան։ Աներ, իսկ հիմա ամենակարևորի մասին, թող մեր բոլոր զինվորները, ովքեր կգնան ծառայելու, անփորձանք ծառայեն, գան հասնեն այսօրվան, որ այսպես մեր զինվորին ասեմ, դու անակնկալ ունես քո ընկերների կողմից։ Հրաշք օր է այսօր, բարեկամներ, եղանակային պայմանները, ասես արև արդեն իջնում է, բայց ամպեր են առկա, բայց օրը լուսավոր է, որովհետև վերադարձել է բանակից մեր Արման Անուշ աղբերը եւ նրա մայրիկն ու հայրիկը շատ են ուրախացել։ Իսկ հայրիկը որոշել է առանձնահատուկ ձևով նշի որդու գալը, կազմակերպել է ռեստորանում բանակի քեֆ, հիմա ես ու Վարդանն էլ գնում ենք հայրիկի ուրախությունը փոխանցենք զինվորին եւ իհարկե նրա մայրիկին, ծաղիկներ, որ աչքները լույս լինի, Արմանը վերադարձել է եւ նա այլևս լինելու է նրանց կողքին։ Ինչքան հաճելի զգացողություն է, երբ որ արթնանում ես եւ տեսնում ես քո որդուն քո տանը, ոչ թե բանակում։ Ախպեր, էսի մեր բանակի քեֆը ընդ է կլինի, թե ըստ է կլինի։ Աջը թե ձախ։ Որոնիշ սիրուն քամի է, հələ նայ ոնց է քամին ամեն ինչը խառնել իրար։ Հրաշքների քամին է։ Ինչքան սիրուն է բնությունը։ Ախպերս։ Բարեկամներ, DJ Archie 07-ն ենք նկատում այնտեղ։ DJ Bear-ը նշանակում է DJ Arch։ Ախպերս, DJ Arch-ը ձեր մոտ, հա։ Չէ, ախպեր, Դավոն ա մեր մոտ, վերևն ա։ Ախպերս, բայց այդ 07-ը իրանն ա սև գույնի։ Իրանը չի, ախպեր, դու որ մասն ես հիմա։ Ախպերս, այդ դու ես սպիտակ շորերով։ Ես դուրսն եմ։ Էդ էլ ես եմ, նե։ Porsche-ով դու ես, Հա, ես եմ։ Հա, բռա արի ստե կայանի, ախպեր։ Ախ, ընդ փակ ա, ախպեր։ Ախպեր, արի սենց կայանի, Հա? մասների դեմը, հա։ Աբրի ցավը տան, լսի։ Բարեկամներ, հա։ Մենք պտտվում ենք, գնանք մեր DJ Archie 07-ին մոտիկ։ Հանդիսավարն է եկել, այո։ Մենք փակում ենք այս վառոդը, извините, Նոր Սուրմալու ռեստորանային համալիրի պատասխանատուներ, բայց փակում եմ, հա։ Էլի որ չտենան։ Նա ցենց արա։ Հա, հա, քելը շուտ արա։ Արսեն բարեկամս, դե։ Բանա, դե ամեն դեպքում համարատես կաղա մեկը հավանի, ասի ես պետք է Արսենին կանչեմ մեր առիթին։ 0 0 0 0 7 Բարև ձեզ, բարև ձեզ։ Ստե բանա, ֆոյեում ստե սպասում եմ, դե արեք։ Դու էլ մնա թո համարն ասի, համարը չի, ինքը իր համարը չգիտի, կա ունենաք։ Ինչի համար։ 077 Ես կտամ ախպեր։ 094 094 35 35 37 83, շատ հեշտ համար է, սա 3 7 8 է։ Հա։ Ճանաչված հանդիսավար Արսենի համար է, ես նոր տվեցինք ձեզ։ Իսկ ես ձեզ հետ ճանաչված Մարգարյան Ստեփանն եմ, տորթով, Անուշ ախպեր կոնյակով եւ իհարկե Վարդանը տշում է դուռս շատ ագրեսիվ ձևով։ Գնում ենք ներս հիմա մեր Արման աղբորը ասենք բարով ես եկել։ Արմանն էլ է, չէ՞, 2 տարի ծառայ։ Հա, Արմանն էլ է 2 2 տարի է ծառայ։ Բախտները չբերես նրանց։ Հիմա տարի 6 են ծառայ։ Ազգանունդ Մարգարյան։ Մարգարյան ենք, Մարգարյան։ Բանա, երաժշտությունը հանգստացրու ախպերս։ Hello. It's okay. I am fine. Էս մեր ժողովուրդն են եկել հեստեն նստել են։ Զինվոր ընկերներն են։ Աղբերն ես։ Գցելու ենք օդ։ Վերջում պետք է ասեմ գցենք օդ։ Ընկերներով, աղբերներով։ Աղբեր, բարի, հոպա։ Ջան, ո՞նց ես։ Աղբերը, դա։ Հերս է։ Հերը դա։ Ինքն է իմ հերը։ Դե աղբերներ եք, էլի։ Ո՞նց ես։ Լավ եմ, լավ։ Ուրախ եք հաղորդում հետենալ, ապրես։ Հեսա դու իմ հաղորդման մեջ ես հայտնվել, ինչ ունես ասելու, կանի։ Այդ բացի ինգերը, էլ ինչ ունես ասելու, մի բան մաղթի մեր ժողովրդին, ասա որ Խաղաղություն աշխարհին։ Աշխարհքին խաղաղություն։ Մեր զինվորներին բարի գալուստ։ Արա, քերի գնանք։ Աղբերս, ես ջոգի որ դու դեմից ագրեսիվ էիր գալի, դու չես ճանաչեի դրա համար ագրեսիվ ասի, ես զինվորի աղբերն եմ։ Գցեք օդ մեր զինվորի վերջում։ Հելանք։ Եկեք։ Բան ինչ ա։ Սոֆի։ Բան ինչ ա։ Համա Թամարիկ, Սոֆի։ Ինչ եք անում։ Պարում եք։ Հոպա։ Հա, հեսա բարեկամներ, մենք համարյա թե պատրաստ ենք ներս մտնելու, բայց հələ լրիվ պատրաստ չենք։ Արմանին ասենք բարով ես եկել։ Արմանը ի՞նչն եք, ախպերս։ Արմանի ախպերներն ենք մենք։ Արմանը մեր ընկերն է։ Չենք շարունակելու այս մեկը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց է ասում են, ինչ շատ գեղեցիկ հանակալ են Որ ահագին էլ պարող կար, է։ Ահագին պարող կար։ Զբաղեցրել բոլոր ձևավորողները։ Գեղեցիկ հանակալ հատուկ Մհեր Բարբարյանի կողմից դիմավորում ենք մեր շատ սիրելի Ստեփան Մարգարյան։ Ապրես։ Բարեկամ մնաց, հա, կանչիր ինձ ստե մտածում էի ռինգ եմ գալիս, է կռիվ ալնելու, բայց ապրես, շնորհակալ եմ, շատ լավ կանչեցիր, ծափերը մենք բարձր տանք ու այստեղ հրավիրենք մեր զինվորին, մեր Արմանին, Արման բարեկամս, բարով ես վերադարձ։ Եկել ես արդեն այստեղ, ու բոլորն ուրախացել են, ու քանի որ ունես լավ անկյուն, արի իրարից գնանք ընդեր։ Գնանք։ Արմանը 2 տարի փորձությունը քաջությամբ հաղթահարեց ու վերադարձավ, այդ առիթով ես քեզ բերել եմ տորտ։ Ցուններ ու երազանքներ կկատարի այս տորտը քեզ համար, ուզում ես վերցրու, վերցրու, ապրես, ապրես։ Արման ջան, աչքդ լույս լինի, քո բոլոր հարազատների աչքը լույս լինի, իսկ այստեղ են գալիս, ենթադրում եմ, մայրիկն ու հայրիկը, հա? Ազնիվ քույրիկ, եկեք, եկեք։ Էլ որ գա մեր Արմանը, Արման, բարով ես եկել, ես էլ այդ առիթով հենց հիմա հրավառություն եմ կազմակերպում, դուք էլ ծափեր եք կազմակերպում։ Ինչ երազանք ունես, կատարվելու է։ Այ մոմերն էլ կանաչա, վառում եմ ու դու երազանք։ Բարեկամներ, հայկական բանակը բանակ է մեզանով, եթե մենք չգնանք, Արմանը չգնա, բանակը կդադարի բանակ լինելուց։ Այնպես որ բանակը հենց մենք ենք, բոլորս մեր ներկայությամբ, մեր հայրենիքը սիրելով։ Արման ջան, քեզ շնորհակալ ենք բոլորով, առողջ լինես, լավ լինես, բարով ես եկել, քեզ լիքը հաջողություններ քաղաքացիական կյանքում, թեկուզ չեմ էլ կասկածում, դու ունես պապա ունես, որ ցանկացած հարցով կողդ կայնա։ Այլ ախպորդ մասին չեմ խոսում։ Հիմա մի ծափեր տանք այս գեղեցիկ ընտանիքի համար ու Արմանն էլ էս պահին թող երազանք պահի ու փչի մոմերը։ Արվելու են քո բոլոր երազանքները, իմացի։ Տորթ ուզում ես դիր ընդ, որովհետև հիմա դու ունես կարևոր առաքելություն, գործ և օրհնություն փոխանցելու մայրիկին։ Այս ծաղիկները մեծ սիրով հոգատարությամբ փոխանցի մայրիկին, ունես գրկի, որ ինքը իմանա դու արդեն այստեղ ես ու էլ չես գնալու։ Գրկի, որ իմանա դու այստեղ ես, չես գնալու, գրկի նոր։ Ազնիվ քույրիկ, իմացեք, արդեն ձեր որդին այստեղ է, Աստծո օրհնությամբ դա 2 տարվա փորձությունն անցավ, եկավ, գրկեց ձեզ, իսկ այս առիթով հայրիկը այնքան ուրախացավ, որ որոշեց մենք գանք ու այս աչքալուսանքն անենք, հետևաբար աչքալուսանքը համարում ենք սկսած, ես քեզ տալիս եմ Անուշ ախպեր կոնյակ, որ այսօր պապայիդ խմես։ Գնա պապային էլ գրկի մի հատ, պապան ամենից շատ է ուրախացել քո դեպքում։ Բարեկամ։ Իսկ հիմա ամենակարևորի մասին, թող մեր բոլոր զինվորները, ովքեր կգնան ծառայելու, անփորձանք ծառայեն, գան հասնեն այսօրվան, որ այսպես մեր զինվորին ասեմ, դու անակնկալ ունես քո ընկերների կողմից, որ տանեմ ընկերների մոտ, ընկերները գնան հեռու, ընկերներ, ուր եք երթում, եկեք, ես ձեր հետ եմ, եկեք, որ Արմանին մտ հանենք օդ, հե։ Կոպ չի կարա, սա եկեք։ Հսկում է խաղաղ օրը, դա շատ դժվար է, հավատա, հավատա։ Իսկ դու հարցրու զինվորին նորը, ինչպես է Ախպեր, էդ ինչ եք անում։ Նա կասի, որ շատ լավ Արման ջան, իմացի, ընկերները հավատա, խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան Մը կզանգեն Էշպիածին ընկերներն էլ կգային։ Այնպես որ միշտ սիրված լինես, հարգված ու բոլորս բարեկամները Աստծո օրհնությամբ լինենք։ Շնորհակալ ենք այս ջերմ դիմավորելու համար մեզ, մայրիկը կանգնել է, ինչ որ ասելու բան ունեք հաստատ, հլը ասեք էլի։ Որպես զինվորի մայրիկ, մի լավ բան ասեք, թող մնացած մայրիկների սիրտն գնի տեղը։ Հաստատ թող բոլորն էլ իմ նման սենց ուրախանան, իրար զինվորին դիմավորեն։ Հաստատ, ու բոլորն էլ կուրախանան, սրանից հետո միշտ լավ ա լինելու, մեր զինվորները գալու են, գրկեն մայրիկներին, հարազատներին, այսպես Արմանից նման, ու օդ են հանելու, օդերով։ Սիրուն, գեղեցիկ, անփորձանք լինենք, դե այսքանը ուր ա իմ ընկերը, Արսեն, Արսեն, որտեղ ես։ Դիմավորում ենք, Արսեն, հանդիստ ասած, ծափեր տվեք։ Ա, շատ լավ կանչիր, հա։ Չէ, ախպեր, ես վշտում եմ քո հումորի համար։ Մի հատ հատուկ ևս մեկ անգամ ծափահարենք Ստեփանին։ Կարիճ եմ, էլի։ Այո, կարիճ ես, մեղք ես։ Սիրուն, շնորհակալություն այդ Արի, չէ, մի մի պա, մի պա, հա, գեղեցիկ անակնկալի համար, բայց նամակը երեկոն շարունակել եմ հարգելի լինել։ Մեր սեղանն ա։ Բոլորս Բարև ձեզ, բարև ձեզ։ Մեծ սիրելի պապիկների և տատիկների միասին։ Հակոբ, Հակոբ, ես ճպնեմ։ Էդ ինչ է ցույց տալիս։ Ախպեր, չէ, ախպեր, ես լավ կերած եմ, ըստեն այ։ Հա, այսպես կլի։ Սիրելի պապիկ, տատիկներ։ Ես ուզում եմ իմ ընկերոջ կենացը խմեմ, մենակը պահել էր Արմանին, դու լավ ընկեր ես։ Ուժեղ ընկեր ես։ Իսել Արման։ Արման, դու լավ Արման ես։ Ախպեր, Ստեփան ջան, շնորհակալ ենք, եղբայր։ Ոչ ոք չի Ախպեր, իմացել։ դու էլ ես արդի ամենասիրուն զինպատիժը տղան ես։ Համաձայն, Ախպեր ես, հə? Հանդիսավար, սիրված և ճանաչված։ Սիրված և ախպեր ես, ինչքան հանդիսավար կաս դե, հա, հիմա։ Այո, Մեր ուժ։ երաժշտը բա։ Մեր ուժ, ես էլ եմ ուժը։ Երաժիշտ։ Սա երաժիշտ է, Ստեփան ջան։ Մեռնեմ քո սրտին։ Ջան, ջան, մեծ ախպեր։ Պարոն ես եկել։ Օ, պապիկ։ Դեսի, բամը թել թուրան տել այս ես գնա։ Քնարիկ տատին, Քնարիկ տատիկ։ Համար տատին ա։ Համար տատին ուրա։ Հենա, հենա։ Օ, համար տատի։ Գեղեցկուհի տատի, հա։ Գեղեցկուհի, կյանքի կտոր տատի, կանաչ աչքերով տատի, հա։ Շնորհակալ ենք, ախպերս։ Ես էլ եմ շնորհակալ, լավ ելնեք, առողջ ելնեք, միշտ ուրախ առիթներով, Մերուժ ջան, հատուկ կտոսներ ախպերս, ջան ախպերս, ջան Արման ջան, բա քո անունից ա, հələ Կարեն ջան, հաճելի է։ Հովակյան, ճանաչված երգիչ։ Սա Նասար Հովակյանն է կադրերում։ Շրջապատված լինեք ձեր թոռնիկներով, ծոռնիկներով։ Ես հիմա գրկել եմ Սանասար Հովակյանին։ Բայց որ մեր ծնողների պատվին շատ բարձր ծափերը չունենք։ Ծափերը բարձր։ Նկարվենք, էլի ախպեր։ Նկարվենք։ Ես լայքում եմ, լայքում եմ։ Ես երբ եմ Մհերենց տուն, դու ես։ Բայց այլ, Տելեզորի մեջ դու ես։ Մհերենց գնաց։ Ես նայում եմ, միշտ լայքում եմ։ Ապրես, ախպերս, ես միշտ Ջան, նայում եմ, Մհեր, լայքում Մհեր եմ։ ախպերս, Արման ջան, ախպերս էլ նորմալ խմեք, քեֆ արեք, ելեք Երևան, տեսեք ինչ եք անում։ Արման, մի հատ ուզում մամայի Ստեփանի նկարի։ Կան հələ վախեցած պահում ա, որ չբռնի։ Առ, առ, առ։ Կրկնել ա։ Բա դու ով ես։ Արե։ Առ ախպերս։ Շուտ արա։ Զոնքաշ մայրիկն ա, հա? Հա։ Հա, կոլա, սանա դամի դամի։ իմացա, որ դուք զոնքաշ մայրիկն եք, հա, տենց անեցեք Մհերին նայում, թողեք թող խմի քեֆանի։ Ապե Ստեփ ջան, շնորհակալ եմ։ Դες ես լավ որ։ Էս եկել են ջան, հա, արի, արի նկարվենք։ Հələ արի այսպես, այ դու որ թագուհու նման ես, այսպես անեմ, հա։ Տեսար, մենք եկել է, Ստեփան։ եկել է քո հետ բաժակով խփել։ Արի, արի մի հատ պարտվեց, ցույց տամ, էլի։ Ջան, ախպեր ես։ Ստեփ, Դե ուր ենք երթում։ աշխարհի չեմպիոն Համլետ Մանուկյանն է, գիմնաստիկայի։ Գիմնաստ, հա, Համլետ Մանուկյանն է։ Որ դե, ուր է Վարդան, աշխարհի չեմպիոն Համլետ Մանուկյան Համլետ աշխարհի չեմպիոն գիմնաստիկա։ Գիմնաստիկան ո՞րն է, ախպերս։ Էն որ սես բաներ ես անում, ո, ջան, ախպերս, հաճելի է շատ։ Մանուկյան տերմինը ինքն է հանե։ Մանուկյան։ Հա։ Հաճելի է։ Իսկ դու հարցրու զինվորի մորս ինչպես է անցնում։ Արա հզոր տեղ ենք եկել, ախպեր, սա հայտնի է։ Բոլորը հայտնի են այստեղ։ Ստեց են գնում։ Բարձր տրամադրություն ձեզ։ Արի նկար, ես իր այդ վիդեոյով նկարվել եմ, բայց սենց էլ ենք նկարվում, հա։ Ապրես։ Դե գնացինք, ջան։ Հա։ Մհեր, բարեկամս։ Մհեր Ավագյան ասաց։ Իշյան, Բարբարյան Մհեր է, բարեկամներ։ տարվա երաժիշտ։ Նա 25 տարվա երաժիշտ է, 28 տարվա երաժիշտ է, պլյուս հանդիսավար է։ Այո։ Ես պատկերացնում եմ, դու լավ կվարես, բայց ուրախ ես իմ նման, հա։ Ստեփան ջան։ Ուրախ մարդիկ միշտ լավ են անում իրանց գործը։ Դե բանը քո համ Բարեկամներ, եթե ուզում եք կապնվել մեր Մհեր Բարբարյանի հետ, 95 095 51 25 67։ 51 25 67 100 տարվա համար է, էլի, չէ՞։ Հա, անպայման։ Հին վախտերից էլ։ Եկել են ստե կնունք են անում, էդ իրանց կնունքն էլ շնորհավորեմ։ Դե էլ ակ ցավը տանեմ, լավ մնացեք։ Շնորհակալ եմ շատ ջերմ վերաբերմունքի համար։ Էս ինչ լավ ընդունին, ախպեր։ Ես սենց ընդունելություն շատ քիչ եմ ունենում, ինչի առիթով շատ շնորհակալ եմ զգացված եւ գաստված գնում ենք ընկերներ։ Գնում ենք Էջմիածին Նոր Դվին ռեստորան, որտեղ եկել են մեր ամերիկացի բարեկամները։ Եկել է Արիսը, իր կյանքի կեսը Սյուզին եւ Արիսի ծնողները։ Եկել են կնքեն Պուճուրիկ Ալենին։ Ալենի կնունքն է այսօր եւ այդ առիթով նրանց ընտանիքի բարեկամ Արիսի ընկեր Մհերը որոշել է նրանց անակնկալ անի։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա։ Ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա։ Աստծո կենա մեր վենեքով, մենք էլ պարզում։